Փառատոնը շատ հետաքրքիր էր այնքանով, որ մեր ազգը առաջի անգամ է ներկայանում, հայ ազգը առաջի անգամ է ներկայանում, դրանով մենք կարողացանք ներկայացնել մեր մշակույթը, որը շատ ավելի երկար պատմություն ունի, քան մյուս ազգերը, որոնք ներկայացել են էլի։ Ծանոթացանք մյուս ազգերի հետ, մյուս ազգերի մշակույթի հետ, փորձի փոխանակում արեցինք, մենք մեր պարերը սովորեցրինք, իրենք իրենցը, ասեմ, մեր պարերից ամենաշատը երախշտան էին հավանել, ովքեր որ տեսնում էին, մեզ ձեռքերով էսպես ցույց էին տալիս, որ երախշտան շատ էին հավանել, շատ էին սիրել։ Տպավորությունը շատ լավն էր, հետաքրքիր կազմակերպված միջոցառում էր, այնքանով էր հետաքրքիր, որ հնարավորություն կար շփվել տարբեր ազգերի հետ։ Քանի երկիր էին մասնակցում։ Մոտ 20, չեմ հիշում ճիշտ։ Դուք նաև Ստամբուլում եք, չէ՞, պարել։ Կպատմեք Ստամբուլի։ Ստամբուլում հայ համայնքը կազմակերպել էր մի համերգ, որտեղ մեր ներկայացրեցինք փոքրիկ համերգ, երգեցինք, պարեցինք Սրբազանի ներկայությամբ։ Արձագանքը մեծ էր, ժողովուրդը մեծ հաճույքով սպասում էր, բոլորը կարոտած են հայկական, ազգային, ավանդական, մաքուր մշակույթի։ Շատ շնորհակալություն, շնորհավոր։ Շնորհակալություն։